Բարդ է բաժանվել ընկերներից, հարազատներից, ում հետ դու մեծացել ես, մարդկանցից, ում հետ դու կիսել ես քո ուրախությունը, երազանքները, ում հետ դու ժպտացել ես, լացել ես և կարծել ես, որ դա հավերժ է։ Բայց ժամանակն անցնում է, կյանքը մեզ բաժանում է, մտքերը, արժեքները, նպատակները փոխվում են, մենք հեռանում ենք միմյանցից, բայց դե երևի թե դա նորմալ է։ Այդպես է լինում ոչ միայն անձնական կյանքում, այլ նաև բիզնեսում։ Երբ սկսում ես գործդ, կողքիդ կան գործընկերներ, համախոհներ, սակայն ժամանակի ընթացքում որոշ մարդիկ ընտրում են մնալ նույն տեղում, իսկ դու պետք է շարժվես առաջ։ Եվ երբեմն հարկավոր է ընդունել այս փոփոխությունները առանց վախի։ Ո՞րն է ավելի կարևոր՝ կառչել անցյալից և չհասնել ապագային։ Պատասխանը պարզ է։ Երբեմն պետք է բաց թողել հին կապերը, որպեսզի բացես նոր հնարավորության դռները։